Martu Iravunkneri Evropakan Datarnë voroshume kayatsrel Ադրբեջանի մինչև օգոստոս 7-ը տրամադրել ժամանակ Վագիվ Խաչատրյանի վերաբերյալ տեղեկատվություն տրամադրելու մասին։ Ադրբեջանը պարտավոր է դատարանի տեղեկություններ հայտնել այդ անձի գտնվելու վայրի պահման պայմանների առողջական վիճակի ստացած բուժօգնության և հնարավոր վերադարձի մասին, ասված է հաղորդագրության մեջ։ Ինչ վերաբերելի մասով զինված ուժերի վիճակը գնահատվում էր Բավարար Հայաստանի դեմ ուղղված, ինչպես նաև Արցախի հանրապետության ժողովրդի անվտանգության ապահովման առումով, այս մասին 44-օրյա պատերազմի անգամանքներն ուսումնասիրող ազգային ժողովի քնիչ հանձնաժողովում նշել է պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնյանը։ Նրա պնդմամբ զինված ուժերը պատրաստ էին իրենցից 2-ից 3 անգամ գերազանցող ուժի դիմակայելու, զինված ուժերի իրավիճակը գնահատվում էր Բավարար Հայաստանի հանրապետության դեմ ուղղված եւ Արցախի ժողովրդի անվտանգության ապահովման առումով, զինված ուժերը պատրաստ էին իրենցից 2-3 անգամ գերազանցող ուժի դիմակայելու, հաշվի առնելով պատրաստվածությունն աշխարհագրությունը եւ այն բնակ գծերը, որտեղ գտնվում էին մեր զինվորները, կրկնել է Տոնոյանը, մատնանշելով, որ դա իր գնահատականը չէր, այլ փաստարկված տեղեկություն։ Նախկին նախարարը դարձյալ հավաստիացրեց, որ մարդ վարելու պաշտպանական կեցվածք ունենալու առումով բանակի պատրաստվածությունը բավարար էր։ ԱՄՆ-ի քարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը հայտարարել է, որ խաղաղության համաձայնագրին հասնելու համար Հայաստանը եւ Ադրբեջանը պետք է բարդ փոխզիջումների գնան լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ։ Միլլերը նաեւ վերահաստատել է ԱՄՆ-ի դիրքորոշումը, որ խաղաղության համաձայնագիրը մոտ է։ Եկեղեցիների համաշխարհային խորհուրդը կոչ է անում Ադրբեջանին անհապաղ վերացնել Լեռնային Ղարաբաղի շրջափակումը, քանի որ ավելի քան 120 000 մարդ, ներառյալ 30 000 երեխա, տարապում են սոսկալի հումանիտար ճգնաժամի պատճառով։ Մարդիկ չունեն սնուն, դեղորայք, լույս և գազ։ Եկեղեցիների համաշխարհային խորհուրդը կոչ է անում միջազգային հանրությանն անհապաղ և արագ միջամտել շրջափակումը դադարեցնելու և արցախցիների կյանքերը փրկելու նպատակով։ Կրեմլը պատասխանել է Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաքի Մոսկվա Սիթի համալիրի վրա երկրորդ ընթացքում երկրորդ հարձակմանը։ Նախագահի մամուլի քարտուղարը խոստովանել է, որ մայրաքաղաքի համար ակնհայտ վտանգ կա, սակայն ընդգծել է, որ կատարվածը կարող է մեկնաբանել միայն պաշտպանության նախարարությունը։ Մետարեյթինգզը հայտնում է, որ Ռեալ Սոսեդադը կրկին հետաքրքրված է Լոկոմոտիվի պաշտպանն, իր Թիկնիզյանի ծառայություններով իսպանական ակումբը հետևում է Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստի ելույթներին։ Թիկնիզյանը հայտնվել է Ռեալ Սոսեդադի դիտակետում, այն ժամանակ ակումբը պատրաստ էր տրանսֆերի համար վճարել 2 միլիոն եվրո, նաև հունիսին ֆուտբոլիստի խաղը դիտել են Բոլոնիայի և Էմպոլիի սկաուտները, որոնք պատրաստ չէին վճարել ավելի քան 2.5 միլիոն եվրո։